2022 թվականը Էջմիածին քաղաքը կդիմավորի համեստ զարդարանքով։ Նախկին շքեղ լուսավորության նորաձև մոտեցումների փոխարեն այս տարի քաղաքապետարանում որոշել են ներկայանալ համեստ զարդարանքով։ Պարզապես փոքրիկներին մի փոքր տոնական տրամադրություն հաղորդելու համար։ Պատճառներն իհարկե բոլորիս են հայտնի։ Արցախյան վերջին պատերազմում Էջմիածինը շատ քաջեր է կորցրել։ Ցավը ու կսկիծը դեռ թարմ է։ Այս տարի մենք որոշել ենք մի քիչ համեստի մեջ ներկայանալ նոր տարվան։ Մենակ եզրափակվել ենք Կոմիտասի հրապարակով, տոնածառով և հարակից ծառների լուսավորությամբ, քանի որ պատճառները բոլորիս պարզ են, պատերազմի հետ կապված, մեր զոհերի, անհետ կորածների, գերիների հետ կապված, որոշել ենք միայն հրապարակով սահմանափակվենք զուտ երեխաների համար, որպեսզի ուրախանան տոնածառով։ Տոնական համերգ, հրավառություն, շրջիկ ատրակցիոններ կամ Ամանորի տոնավաճառ ևս այս տարի չի լինի։ Ամանորի համեստ զարդարանքների համար քաղաքապետարանը ծախսել է մոտ 1 միլիոն դրամ։ Քանի որ լուսավորել ենք մեն հրապարակը, ծառների և տոնածառի վառված լույսերի համար օգտագործել ենք մոտ 1000 լույս։ Համաձայն են արդյոք Էջմիածնի բնակիչները այս որոշման հետ, փորձեցինք պարզել հարցման միջոցով։ Պատկերը սպասելի էր, փոքրերի համար համեստ զարդարանքն այնքան էլ գոհացնող չէ։ Այս տարի շատ քիչ էր զարդարանքը, համեմատած անցած տարիներին, ճիշտ անցած տարի կողմ էի, որ քիչ զարդարանքը լիներ, սկո տարի էր, բայց այս տարի կարծում եմ, որ զարդարանքը պետք է ավելի շատ լիներ։ Այս տարի շատ տխուր է, որովհետև միշտ լինում էր ամանորյա տոնավաճառ։ Լինում էին գնացքներ, տարբեր բաներ։ Մեծահասակները սակայն համամիտ են քաղաքապետարանի հետ։ Ցավը չափազանց խորն է տոնական տրամադրության ու զարդարանքներով ուրախանալու համար։ Չէ, ասի կարելի է զարդարել, լավ է, ոչինչ սենց, ոչինչ, որովհետև խորն է մեր ցավը, մեր վիշտը, շատ զինվորներ կորցրեցինք, չի կարելի ավելի ճոխություններ, լավ է։ Դու գտնում ես, որ այս տարի պետք է համեստ լիներ։ Դե ոչինչ, թող համեստ լինի, ինչ ասեմ։ Ամանորին հաշված օրեր են մնացել։ Հուսանք 2022-ին ձմեռպապը Հայաստան աշխարհ կբերի երանելի խաղաղությունն ու մեր սրտերը նորից կլցվեն ուրախությամբ։ Արևիկ Սարդարյան, Վարդան Տերտերյան, Արմալուր։